իսկապես ժամանակ է վերջ տալ այն վայրագություններին, որոնք որ մենք տեսնում ենք, որոնք որ իրականացում են լրագրողների և լրատվամիջոցների մյուս աշխատակիցների նկատմամբ, իսկապես 2015 թվականի հունիսի 23-ի դեպքից հետո մենք ասում ենք, որ սա աննախադեպ երևույթ էր, երբ այսպես թիրախավորված հենց լրագրողներին, լրատվամիջոցների այլ ներկայացուցիչներին, օպերատորներին, ֆոտոխտակիցներին ծեծի էին ենթարկում և անպայման ուզում էին նկարահանվածը ջնջել, չիպեր արգրավել, հարկադրաբար բերման էին ենթարկում, բայց այն ինչ որ տեղի ունեցավ հուլիսին այս տարվա, այնտեղ էլի պետք է աննախադեպ բառը կրկնենք, որովհետև և բռնությունների թիվը ավելացավ, և այս անգամ արդեն հատուկ միջոցներ կիրառվեցին լրագրողների նկատմամբ, ու այդ աբսուրդի թատրոնը մարդ չի կարողանում արդեն գնահատել, որովհետև գնաս մի բան անելու, բայց այդ ոստիկանական օպերացիայի մի մասն էլ լրագրողների և օպերատորների ծեծելը և տեխնիկայի ջարդելը լինի, դա աբսուրդային մի երևույթ է։ Ես եթե անդրադառնամ ձեր հիշատակած ներողությանը, ապա պետք է ասեմ, որ դրանից հետո հատուկ քնչական ծառայությունը սկսեց ինչ-որ ակտիվություն ցուցաբերել և նույնիսկ գրեթե մոռացության տրված Էլեկտրիկ Երևանի գործում, որտեղ 21 տուժած լրագրող և օպերատոր կար և ոչ մի մեղադրյալ կամ կասկածյալ, հանկարծ այնտեղ 4 ոստիկանի մեղադրանք առաջադրեցին, երկուսին ի դեպ մինչ ներողություն էին առաջադրել, երկուսին դրանից հետո, բայց մի տարի երկու ամիս հետո և միայն դրանց հետո, չէ, այնուամենայնիվ ես ճշտեմ, մեկ տարի երկու ամսից այդ քրեական գործը, որ հարուցեցին, ոչ մեկը չկար, և 21 մեղադրյալի բաղակայում, հիմա ասենք այդ 24 հոգու մեղադրանքը արդեն ներկայացված է, ուղարկել են դատարան գործը, բայց ինչ է ստացվում, 21 օպերատորը և լրագրողի այդ 4-ն են ծեծի ենթարկել, հա, այդ չիպերը, բանը, որ ջարդել են, ամբողջ ինտերնետը հեղեղված է նկարահանումներով, լրատվամիջոցների արխիվներում այդ ամեն ինչը կա, հա, շատ ծանր գործ է և դժվար է այդ կադրերում տեսնել, թե ով է հրամանը տալիս ապօրինի և ով է ջանասիրաբար այդ ապօրինի հրամանները կատարում։ Անցած տարիների, 2-3 տարիների դինամիկան, քաղաքացիական ազատությունները և քաղաքական իրավունքները ճնշելու մասով ցույց է տալիս, որ Հայաստանում էապես խորացել է ավտորիտարիզմը։ Եվ այդ ամբողջը, այդ խորացման նոր տեմպը սկիզբ է առել սեպտեմբերի 3-ով 13 թվականը, երբ Սերժիկ Սարգսյանին ստիպեցին Հայաստանը մտցնել Եվրասիական կետո, ու քաղբանտարկյալների թվի աճը, քաղաքացիների ազատությունների զանգվածային սահմանափակումները, բռնությունները և այդ համատեքստում նաև չէր էլ կարող այլ կերպ լինել լրագրողների նկատմամբ եղած բռնաճնշումներն ու զանազան հանցագործությունները շատ բնական են։ Աննախադեպությունը այս իմաստով է, որ նախկինում այդ ծավալի, այդ զանգվածայնության հարձակումներ չէին եղել։ 2004 թվականին արդարություն տաշինքի կամ միավորման ինչ-ինչ ցույցերի ժամանակ եղան լրագրողների նկատմամբ ճնշումներ, մի շարք լրագրողների բռնությունների ենթարկեցին, տեխնիկան կոտրեցին, և էլի պատշաճ հետաքննություն չեղավ։ Ընդհանրապես, իմ հիշելով, մոտավորապես 200 հարձակում և հանցագործություն է եղել լրագրողների նկատմամբ վերջին 16 տարիների ընթացքում։ Դրանցից, էլի իմ հիշելով, ընդամենը 4 դեպքով է եղել պատշաճ հետաքննություն, բացահայտում, բայց դրանք այնքան ակնհայտ դեպքեր են եղել, որ ուղղակի կոչել անհնարին էր։ Հարցը շատ ավելի խորն է, որովհետև եթե մենք մակերեսի վրա ենք նայում, ապա կարծես թե այնպիսի տպավորություն է ստեղծում, որ Հայաստանը ունի այդ պարտավորությունները, այդ արժեքները կրող իշխանությունն ենք, բայց ժամանակ առ ժամանակ այդ ամեն ինչը խախտվում է և պատիս չի լինում։ Ես մի փոքր այլ կարծիքի եմ, որ Հայաստանը լինելով միջազգային կազմակերպությունների անդամ, վավերացնելով տարբեր կոնվենցիաներ, պարտավորություններ վերցնելու և այլն, այդ ամեն ինչը եղել է շատ ձևական, որովհետև այդ մարդիկ, ովքեր դա ստորագրել, ովքեր կազմում են այսօրվա իշխանությունը, իրենց հոգեբանությամբ բացարձակապես նույնիսկ երևի չեն էլ կարդացել, չեն էլ զգում, կամ եթե կարդացել են, քմծի ծաղ են տալիս իրենց ստորագրածի վրա, իրենց հոգեբանությունների վայրը։ Դուք պատկերացրեք մարդիկ, որոնք
հարստացել են, հարստահարելով ժողովրդին հարստացել են, դարել են միլիոնատեր, իրենց շրջապատում պայմանական ասած իրենց կարծիքով հարգանք ունեն, եւ իսկապես մեր հպատակների հարգանքն ունեն, որոնք իրենց թագավոր են ասում, որոնք իրենց շրջապատում պտտվում են, որոնք պատերազմի են մասնակցել եւ հիմա պատգամավոր են, գեներալներ են եւ այլ եւ այլն, եւ հանկարծ ինչ որ մի երիտասարդ, ինչ որ մի լրագրող, երբ որ ինքը այդպեսի հարգանք ունի, գալիս է իր մասին ինչ որ մի բան է գրում, այդ ով դարավ։ Եվ այս հոգեբանությունը, գիտեք, այս միջնադարյան հոգեբանությունը, միջնադարյան հոգեբանությունը ամբողջ իշխանությունը կրողն է, ոչ թե պետք է կոծկել արվածը, այլ չանել։